ձեզ։ Մի քիչ ամփոփելով, գուցե գնահատող հայացք նետելով, ասենք, որ ներդեմ է մի հաջողության գրավականը։ Գրավականը երևի թե մեր ազնիվ նպատակներն են եւ ժողովրդականությունը, որովհետեւ մենք չունենք ոչ մի անձնական շահես ամենչին, ուղղակի նվիրվեցինք գործի, հանուն մեր երկրի ապագայի, հանուն մեր նաև մեր երեխաների ապագայի, որպեսզի ինչ-որ բան կարողանանք դեպի լավը փոխել մեր երկրում, կամ գոնե չթողենք դեպի վատը փոխել մեր երկրում։ Թեմը ամեն դեպքում միայն ինչ-որ տեղային թիրախնդիր չլուծեց, հա՞, դարձավ գուցե ինչ-որ մշակույթ բերեց, ինչ-որ ազդեցություն թողեց հանրային գիտակցության վրա։ Որպես մեր ամենամեծ ձեռքբերում դա եմ համարում, որովհետև ինչքան էլ մենք կոնկրետ խնդրի շուրջ էինք համախմբվել, կոնկրետ խնդրի շուրջ էինք պայքարում եւ նաեւ հասանք ինչ-որ նպատակների, ինչու ոչ, ինչ-որ հաղթանակներ ձեռքբերումներ ունեցանք, բայց ավելի կարևոր այն էր, որ մենք ցույց տվեցինք մեր օրինակով, հենց մենք ինքներս դրա մեջ հաթախվելով, դրա մեջ մտնելով, թե ինչպես հասարակությունը, ինչպես քաղաքացին կարող է եւ պետք է պաշտպանել իր իրավունքները եւ պետք է տեր կանգնի իր երկրին։ Նախապես կար հավատը, կար վստահությունը, որ կհասնեք նրան, ինչին հասակ։ Ой, ճիշտ ասած, նախապես մենք չենք է պատկերացնում, ինչ ենք անում, ինչ ենք սկսում։ Բոլոր սուղակի հասարակակացին ենք եղել եւ մտանք մեզ բացարձակ անծանոթ ոլորտ, բայց ոնց որ թե ինչ-որ բան հաջողվեց, կարողացանք ճիշտ կողմնորոշվել։ Դրանից հետո ավելի բուրըն դարձան հենց քաղաքացիների կողմից կազմակերպվող ինչ-որ ակցիաները, ինքնաբուխ կամ առանց որևէ քաղաքական կամ ինչ-որ թակուն ուժերի միջամտության։ ԴՄՄ-ը գուցե կվերաձևակերպվի կամ կլինի նորից հանրության կողքին իրենց խնդիրների լուծման ճանապարհին։ Դե ԴՄՄ-ը որպես կառույց ձևավորվել էր կոնկրետ խնդրի շուրջ, բայց քաղաքացիները դեմ ընդգրկված միանշանակ դուք դեռ կտեսնեք բոլորին գրեթե տարբեր նախաձեռնություններում դեռևս նոր բաներով, որովհետև մենք նոր դեռ շատ պլաններ ունենք իրականացվելիք եւ դեռևս նոր նախաձեռնություններով մեզ կտեսնեք, մեր մասին դեռ կլսեք, դա վստահեցնում եմ։ Թրջկանը նաեւ կարծեք թե ոգևորիչ օրինակ դարձավ մյուսների համար։ Որն էր այս պայքարի հաջողության գրավականը, ֆենոմենը։ Ուրեմն թրշկանի պայքարի գրավականը, հաջողության գրավականը, ուրեմն հիմնականը նա էր, որ եւ ամենակարևորը երևի իմ կարծիքով, որ ինքը մի տեսակ ցկող էր, այսինքն ինքը բոլոր այն մարդկանցով, որ տեսնում էին այդ ջրվեժը, իրենց մոտ անկախ իրենցից ցանկությունները առաջանում, ինչ որ ձև օգնել այդ գործընթացին։ Քանի որ մեր նպատակը եւ բոլոր այդ մարդկանց նպատակը, որ միավորվել են այդ հարցի շուրջ, այն էր, որ օրենքի տառը պետք է պահպանվի եւ բնության ջրագրական հուշարձանի տարածքում ուղղակի չի կարելի հիդրոէլեկտրական կառուցել օգտագործելով ջրվեժի ջուրը, որը իր էսթետիկական մնացած բոլոր բաները խանգարում է։ Թրշկանի տարածքում մոտապես 100-120 հոգի մարդ էր մասնակցում, դա ես իմ հիշելով դա առաջի դեպքն էր, երբ որ Երևանից դուրս, հա, բնապահպանական հարցով այդքան մարդ էր հավաքվել, հա, ու բնականաբար այդ ակցիաները հետո Երևանում էլի մեծ ակցիա նորից նրանց հետո կատարվեց մոտապես 300-400 հոգու մասնակցությամբ։ Եղան ուրեմն մեծ քանակությամբ ստորագրահավաքներ, գնացին ուղակի եւ վրաններ խփեցին թրշկան ջրվեժի տարածքում եւ ուղակի չթողեցին աշխատանքների իրականացմանը։ Իրանք հասկացան, որ այս գործընթացի ընթացքում նույնիսկ իրենց համակարգում աշխատող մարդիկ ըստ էության իրենք համակրում են այդ շարժման եւ համակիր են դրան դառնում, իսկ այդ ամենավտանգավորն է կառավարող համակարգի համար։ Քաղաքացիական նախաձեռնությունների մի փոքր пассиվացում կա, ուզում ենք բայց հանրագումարի բերել, հա, այս վերջին տարիներին հատկապես ակտիվ էին, դուք էլ ամենաակտիվ մասնակիցներից էիք, դրանք հանրային գիտակցության մեջ ինչ որ բան փոխեցին ու ինչ փոխեցին։ 2008 թվականից ի վեր իրանք յուրաքանչյուրը ինչ որ մի օգուտ տվել են։ Օրինակ 100 դրամի դեպքում հենց այդ պայքարի մեխանիզմներ շատ հեշտ էլի, ինքը քանի որ 100 դրամի կոպիտ ասած թեմա էր, դու այդ 100 դրամը տալիս էիր, իշնում էր, ավել բան քեզանից չէր պահանջվում, քաղաքացուն այդ մեսեջը հասցնելու շատ ավելի հեշտ էր, որ դու կարաս 150 չվճարես, 100 վճարես, ասենք այդ նույն բանը օրինակ գազի թանկմացման դեպքում մի քիչ բարդ է, բարդ է քաղաքացուն բացատրես ու ասենք ակնկալես այն, որ ինքը ասենք իր ամսվա
սպառած գազը չի վճարելու այնքան, որքան որոշել է կառավարությունը, այլ վճարելու է այնքան, ինչքան որ ինքը պետք է վճարել։ Զուտ պայքարի մեխանիզմի խնդիրը ճգնաժամը զուտ դրա հետ է կապված։ Մտահոգություն եմ նկատել, երբ արդեն հաղթանակի պտուղները տեսնում են, հատկապես այդ ժամանակ են ակցիաներին միանում։ Նայած մարդ, նայած դեպքում այլի միանում, կարող է սկզբից չմիանաս, կեսից միանաս, կարաս վերջից միանաս, դրա մեջ ոչ մի պրոբլեմ չկա, ոչ մի խնդիր չկա։ Անեն չի, որ այդ հաղթանակը նրանն է, ով որ սկսել է այդ շարժումը, կամ նրանն է, ով որ վերջում է միացել այդ հասարակության հաղթանակն է մտնում ամեն դեպքում։ Իշխանությունը, ճակերտավոր ասած, ինքը ասենց սահման է գցել մեր համար, էլի։ Այդ սահմանի մեջ դու ինչ ուզում ես, կարողանում ես անես, ուզում ես քֆուր արա, ուզում ես, չգիտեմ, գնա պատին ինչ-որ բան փչի, ուզում ես պաստար բռնի, պրոբլեմ չկա, այդ արա, քեզ կտանեն ոստիկանություն, մի հատ ստից հոդված կգրեն վրա, քեզ բաց կթողեն, բայց հենց որ հատում ես այդ սահմանը, դու պատժվում ես։ Հասել ենք այսօր այն աստիճանին, որ քաղաքացին այնքան գիտակից է, փողոց դուրս կգա ոչ թե մենակ անձնական խնդիրների, անձնական շահերի համար, այլև ինչ-որ, չգիտեմ, կողքի մարդկանց ինչ-որ խնդիրներ լուծելու։ Չէ, չեմ կարծում, որ հասել ենք ու չեմ կարծում, որ կհասնենք, քանի որ այս քրեա օլիգարխիկ համակարգը իշխում է, որովհետև նրա համար, որ դու հասնես դրան, դու պետք է ունենաս որոշակի լծակներ։ Սերնդապխությունը ամեն դեպքում լինում է, ու իսկ նրան, որ հասնենք այն աստիճանի, որ ամբողջ հասարակությունը ադեկվատ արձագանքի, դրա համար երկու տարբերակ կա։ Մի տարբերակը կամ դու տես տարիներ շարունակ պայքարես, բայց դա շատ, այսպես ասած, երկարատև տարբերակ է, մեր պետությունը հաստատ դրա ռեսուրսը չունի, որտեվ արտագաղթը ինքը քանի գնում, ավելի ուժեղանում է։ Երկրորդ տարբերակը դու պետք է գաս իշխանությունը փոխես, լեգիտիմ իշխանություն ընտրվի, որոշակի սկզբունքների ու արժեքների վրա դրված։ Մաշտոցի Պուրակի օրինակը ոգևորիչ եղավ, որն էր Մաշտոցի Պուրակի հաջողության գրավականը։ Մաշտոցի Պուրակի պայքարի գրավականներից մեկը դա մասնակիցների ստեղծագործական մոտեցումներ, կամքներ, նաև օգտագործում էին սահմանադրությունը, սահմանդրականությունը և իրավունքի գերակայության սկզբունքները և հանրային սեփականության գերակալինելը մասնավոր սեփականության։ Հասել ենք այսօր այն գիտակցության մակարդակին, որ քաղաքացիները դուրս են գալիս փողոց պայքարելու ոչ անձնական շահի համար։ Որևէ անձնական շահ կամ անհատական շահ, դա նաև առնչվում է հանրային շահի հետ։ Յուրաքանչյուր անհատական շահի պաշտպանություն մեծ հաշվով բերում է հանրային շահի պաշտպանության, եթե խնդիրը չի դիտարկվում ուղղակի նեղ էգոյի բավարարման կամ ուղղակի շահույթ ստանալու նպատակով պայքարների, բայց կարծում դեռևս ժամանակ կա, որպեսզի մարդիկ իրենց տնից, բակից դուրս ավելի հանրային մեծ խնդիրների շուրջ կարողանան մասնակցել քաղաքական գործընթացներին։ Սա ընդհանուր մտածելակերպի փոփոխության հարց է, քաղաքական մշակույթի խնդիր է և նաև ընդհանուր հանրային դիսկուրսում ձևավորվող հարցադրումների հարց է, որտեղ շատ դեպքերում մարդկանց փորձում են հեռացնել քաղաքականությունից։ Այս շարժումները, նախաձեռնությունները ինչ նոր մշակույթ բերեցին մեր երկրին։ Նախաձեռնությունը նախ առաջահերցին բարձրացեցին, որ իրավունքը գերակայ է բոլոր հարցերում և մարդիկ պետք է ընդունեն իրավունք գերակայությունը, մարդու իրավունքները, արժանապատվությունը։ Դա նաև աշխատելաոճի նոր սկզբունքն է, երբ որ բոլորը այդ շարժումների մեջ հավասար են, որոշները ընդունում են կոլեգիալ ձևով, հավաքական ձևով, թափանցիկ են, ներկայացում են ֆինանսական հաշվետվությունը, գործողության նպատակները։ Դա նաև ընդհանուր մտածողության հարց է, որ մարդը զգում է, որ ինքը երկրի տեր է և չի սահմանափակվում միայն երկրի թողնելու կամ լքելու այդ մտորումներով, ավելի մնանք այստեղ, պայքարենք և ստեղծենք մեր պետությունը։ Նախաձեռնություններ եղան, որ կիսալուծումներ գտան, հա, հաջողության չհասան։ Ինչու՞ են թերացել, ինչն են պակասարել այս նախաձեռնությունները։ Ամեն նախաձեռնության մասին պետք է առանձին խոսի, որպեսզի ասենք, թե որ դեպքում ստացվեց կամ չստացվեց, դրա համար չեմ կարող ընդհանրացնել այս պայդրությամբ, բայց կարևորագույն խնդիրը, որ կարծում եմ յուրաքանչյուր համարյա բոլոր նախաձեռնությունները հասել են հաջողության, որը իմ համար ամենակարևորն է, դա արդյունքում այն մշակույթն է, որ իրենք կարողանում են տարածել։ Ամենակարևոր բանը այս քաղաքացիական շարժումն է, թե նույնիսկ իրենց կարճաժամկետ արդյունքին չեն հասնում, իրենց գործնության ընթացքում գործընթացի հավելյալ արդյունքը ավելի կարևոր է այս պայդրությամբ, և կարծում եմ համարյա բոլոր նախաձեռնությունները այդ արդյունքը ունեցել են։ Բողոքի ակցիա էր, բայց մարդիկ բան էին։